Ճանաչողական այցով խորհրդարանում էին Երևանի զբոսաշրջության սպասարկման և սննդի արդյունաբերության հայ հունական պետական քոլեջի ուսանողներն ու դասախոսները։ Նրանց հետ հանդիպեց ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանը։ Նա ուսանողներին պատմեց, ինչպես է որոշել դառնալ գիտնական, իսկ հետո զբաղվել ծրագրավորմամբ, այնուհետև քաղաքականությամբ։ Եթե մենք ամենքս յուրաքանչյուր յատեղում պետությանը չի վերաբերվում որպես իրասեփականություն ու իրեն չի վերաբերվում պատասխանատվությունը, որ ինքնա պատասխանատու է երկրի առաջ գնալու համար, այդ թվում նաև ինքը, մենք ունենում ենք հասարակություն, որը անտարբեր է պետության ապագայի նկատմամբ, ու այսօր մենք այդ խնդիրը ունենք, իսկ պատերազմից հետո, որ մենք պիտի դասեր քաղենք, մարդիկ ասում են, դե ապրելու երկիր չի, կարտագաղթենք։ Դա լուծում չի, որովհետև այս երկրից, եթե մենք երկիրը մերն է, եթե մենք արտագաղթենք, այլ այս երկրի գոյության իմաստն է կորում։ Պատգամավորն ուսանողներին պատմեց իր հորեղբոր ազգային հերոս Մովսես Գորգիսյանի մասին։ Գևոր Գորգիսյանի համար հորեղբոր, Հայաստանը կարող է լուծել բոլոր խնդիրներն ու հարցերը, եթե լինի ուժեղ ու հզոր, խոսքերը կարգախոս են դարձել։ Պատգամավորը խորհուրդ տվեց ունենալ երազանք և գնալ դրա հետևից, չնայած վարչություններին չհուսահատվել և պայքարել մինչև վերջ։ Հյուրերն այցելեցին խորհրդարանի թանգարան, որտեղ ծանոթացան ազգային ժողովի պատմությանը, իսկ գրադարանում ծանոթացան գրքերի բազմազանությանը։